մենք Կորինթացիներին ուղված 7-րդ գլուխ էինք ասել։ Այժմ այն մասին, որ գրել էիք ինձ, թե լավ է, որ տղամարդը կնոջը չդիպչի, բայց բորնկության մեջ չընկնելու համար յուրաքանչյուր տղամարդ թող իր կինն ունենա եւ յուրաքանչյուր կին իր ամուսինը։ Փորձենք հատված, գնալ առաջ, ուրեմն հույների ընկալման մեջ ինչ ենք մենք հույներին հիշում, հա, ուզում եմ, որ փոքրիկ դրան անդրադառնանք, որովհետև Կորինթոսը հունական համայնք էր եւ հունական մշակույթներ էստեղ տիրապետող եւ բնականաբար այստեղ ապրող եւ հրեաները եւ առհասարակ որևէ ազգի ներկայացուցիչ Կորինթոսում ապրող այսպես թե այնպես ուղիղ կամ անուղղակի կերպով առնչվում էր հունական մշակույթին եւ նաեւ դիցարանին, հունական նիստուկացին, կրոնական պատկերացումներին եւ առհասարակ աշխարհայացքին։ Իսկ հունական ընկալումների մեջ մարմինը ոչինչ էր համարվում եւ ավելի շեշտը դնում էին հոգու վրա, որ հոգին էր դա բարձրագույն, այսպես մարդու դրսևորումն է, իսկ մարմինը կարևոր չի, մարմնի հետ ինչ է լինի միևնույն է, եւ նաեւ կային հունական փիլիսոփաների մեջ հակառակ ծայրահեղ ընկալումներ, պատկերացումներ ունեցող մարդիկ, որ առհասարակ կողմ էին լրիվ աշխարհից հրաժարվելուն, մեկուսանալուն եւ փորձելով այդպես ճշմարտության փնտրտուքի մեջ ավելի ամրանալ եւ զորանալ։ Պողոս Արաքյալը այստեղ շատ, եթե այս ամբողջ հատվածը ուշադրությամբ կարդանք, կտեսնենք Պողոս Արաքյալը ոչ փիլիսոփայական այս ծայրահեղության, ոչ էլ մյուս ծայրահեղության մեջ է ընկնում եւ շատ ավելի պրակտիկ ու շատ ավելի գործնական խրատներ կամ խորհուրդներ է տալիս։ Պետք չէ, իրականում շատ հստակ է եւ քրիստոնեության մեջ եւ մարդկային առումով պետք չէ ավելորդ փորձություններ սարքել սեփական կյանքում եւ ավելորդ փորձությունների մեջ ընկնել, դեռ եղածը մեզ բավական է եւ պետք է ընդհակառակը եղած փորձություններն ու դժվարությունները հաղթահարել եւ ոչ թե մտածել արհեստական նոր դժվարություններ կամ փորձություններ ստեղծել, որ իբր թե ցույց տանք մենք ինչ որ ավելիին ենք տիրապետում կամ փորձում ենք ինչ որ բան բացահայտել մեզ համար։ Պետք չի կտրվել իրականությունից եւ պետք է առհասարակ նայել շուրջդ, ինչ միջավայրում ես դու ապրում։ Հա, լավ է, երբ որ մարդը ապրում է այսպես, հա, սրբակենցաղ կյանքով, հրաժարվում է աշխարհիկ վայելքներից եւ ամբողջությամբ տրվում է Աստծուն, բայց եկեք չմոռանանք, որ շատ հաճախ մենք մարդիկս ապրում ենք այնպիսի մի միջավայրում, որ այդպես հնարավոր չէ եւ պետք է եղած հնարավորությունների սահմաններում փորձել լինել առավելագույնս ճշմարտության ճանապարհին եւ ով ասեց, որ կոնկրետ այս դեպքում ամուսնացած լինելը վատ է, չամուսնացած լինելը ավելի լավ է եւ այլն եւ այլն եւ այլն, որովհետեւ իրականությունը, հա, թեորիապես կարող է լավ հնչի, երբ որ մենք ասում ենք մարդը աշխարհի վայելքներից հրաժարվում է, գնում է ծառայում է Աստծուն, բայց գործնականում ինչ է տեղի ունենում։ Գործնականում մենք կարող ենք տեսնել հակառակը նաեւ։ Երբ որ մարդը ամուսնացած է եւ շատ ավելի հրաշալի կերպով ծառայում է Աստծուն, շատ ավելի հրաշալի կերպով կարողանում է քրիստոնեական իր կյանքը կառուցել ու կազմակերպել, եւ հակառակը մարդը փորձում է կամ հրաժարվում է աշխարհից, այդ ցանկությունների ու գայթակղությունների մեջ կարող է վառվել։ Այսինքն, այդպես միանշանակ չի։ Գիտեք, տեսականորեն կարելի է ձևակերպել, այսպես լավ է, այսպես ավելի լավ է, բայց մեկ ուրիշ բան է, թե որքանով գործնականում մենք կարող ենք դա անել, որքանով դա յուրաքանչյուր մարդու տրված է։ Ամեն մարդու տրված չէ սրբակենցաղ առանց ամուսնանալու կամ սրբակենցաղ կյանքով ապրելը։ Եվ Պողոս Արաքյալը հենց դա է ասում, որ երկնքից պետք է ցած իջնել եւ գործնականում նայել իրականում դուք ինչ միջավայրի մեջ եք ապրում։ Այնել Կորինթոսի պես համայնքում, որտեղ որ եւ անարակությունները եւ ցոփ ու շվայտ կյանքը խրախուսվում էր։ Իսկն հեթանոսական այդ միջավայրում կյանքը վայելիր, կյանքը ապրիր, ինչպես որ կարող ես, հա, մոտավորապես ես։ Իսկ այդտեղ այդ միջավայրում ապրող քրիստոնյաները կամա թե ակամա տեսնում են այդ ամեն ինչը։ Եվ վտանգը կամ այսպես թակարդը մեծ է գայթակղության մեջ ընկնելու։
Այսինքն չկա միանշան, այս առումով չկա միանշանակ ճանապարհ, որ մենք ասենք այս ճանապարհը բացարձակ ճշմարտություն է կամ այս ճանապարհը բացարձակ մարդու համար է, որ մարդուն կտանի փրկության։ Այստեղ նաև պետք է հաշվի առնել, որ մարդու կարողություններն էլ տարբեր են։ Ամեն մարդ չի, որ կարող է այս ճանապարհով քայլել։ Ամեն մարդն ունի իր ճանապարհը դեպի Աստված տանող։ Ամեն մարդ իր չափով է կարողանում Աստծուն բացահայտել եւ Աստծուն տեսնել իր կյանքում։ Որովհետեւ նույն այսօր մեր վիրականության մեջ է, երբ որ մարդիկ կարող եք տեսնել, ովքեր առավոտից երեկո եկեղեցում են կամ կանոնավոր կերպով գալիս են եկեղեցական արարողակարգերին։ Կողքից տեսնողը կասի, այս մարդիկ հավատացյալ են, այս մարդիկ բարեպաշտ են, հնարավոր է, այսինքն ոչ մեկ դա չի հերքում։ Բայց կարող է նաև այդ նույն մարդկանց մեջ տեսնեք այնպիսի դրսևորումներ, որը որ ոչ մի կապ չունի քրիստոնեության հետ։ Այսինքն այդ արտաքին ձևականություններից այն կողմ շատ ավելի կարևոր հոգևոր ապրումներ կան։ Եվ հակառակը ես կասեմ, օրինակ ես շատ հաճախ մարդկանց հանդիմանում եմ կամ թույլ չեմ տալիս, երբ որ սկսում են մարդիկ ինչ-որ մեկին քննարկել, ինչ-որ մեկի անձը, ով եկեղեցի չի գալիս, ով ասենք Սուրբ Գիրքը մի քիչ ավելի պակաս գիտի կամ քիչ գիտի, ոչ մեկ չգիտի այդ մարդու հոգում ինչ կա, ոչ մեկ չգիտի այդ մարդը ինչպես է հավատում եւ իրականում այդ մարդու սրտում ինչ կա։ Շատ ավելի կարևոր արժեքներ կան կյանքում։ Քրիստոնյա լինելու համար նախ պետքա լինել այն սիրո, այն նվիրումի, այն ազնվության մեջ, որի օրինակը թողեց Քրիստոս։ Սա ամենակարևոր պայմանն է։ Հետո նոր օրենքները, որտեվ այդ նույն ձևով օրենքները փարիսեցիները պահում էին, օրենքի տառին կարճած, բայց հոգին անտեսած։ Հենց Քրիստոս դա էր մեզ սովորեցնում, չէ՞ որ կարևորը հոգին է։ Հետո նոր օրենքի տառը, որտեվ այդ դեպքում օրենքը իմաստավորվում էր, երբ որ դու օրենքի հոգևոր կողմն էիր պահում, եւ ոչ թե օրենքը արտակնապես կամ ձևականորեն։ Ամուսինը թող պարտքը կատարի իր կնոջ հանդեպ, նույնպես եւ կինը իր ամուսնու հանդեպ, որովհետեւ կինը չէ իր մարմնի տերը, այլ ամուսինը, նույնպես եւ ամուսինը չէ իր մարմնի տերը, այլ կինը։ Մի զրկեք միմյանց, այլ միայն ժամանակավորապես փոխադարձ համաձայնությամբ աղոթքի նվիրվելու նպատակով եւ ապա միմյանց վերադարձեք, որպեսզի սատանան ձեզ փորձության չենթարկի, ձեր անժուշկալության պատճառով։ Սա ասում եմ թույլ տալով եւ ոչ թե հրաման տալով, որովհետեւ կուզենայի, որ ամեն մարդ լիներ ինձ նման, բայց յուրաքանչյուր ոք իր շնորհն ունի Աստծուց, մեկը այսպես, մյուսը այնպես։ Սակայն ամորիներին եւ այրիներին ասում եմ, լավ է, որ մնան ինձ նման, իսկ եթե ժուշկալություն չունեն, թող ամուսնանան, որովհետեւ ավելի լավ է ամուսնանալ, քան կրքով այրվել։ Մեզ համար, բոլորիս համար հստակ է, որ ամուսնությունը դա երկու անձերի միությունն է, հա, այր եւ կին, եւ ընտանիքում եւ ամուսնական կյանքում ընդհանրապես որոշումները միակողմանի չեն կայացվում։ Այդ սխալ պատկերացում է, որ տղամարդը պիտի որոշում կայացնի, կինն էլ պիտի հնազանդվի։ Դա ոչ մի կապ չունի ըստ էության քրիստոնեական ընկալումների հետ։ Եթե որևէ որոշում պիտի կայացվի, պետք է կայացվի երկուստեք, միասին, համատեղ։ Եվ սա եւ Պողոս Առաքյալը այն ինչ որ այստեղ ամուսինների հարաբերություններին անդրադառնում է եւ ցուցումներ է տալիս։ Ինքը ասում է սա հրաման չի, այսինքն սա աստվածային օրենսդիր, այսպես աստվածային օրենք չէ։ Սա ընդհանրապես ասում է ես իմ փորձից, իմ հորդորը, իմ խորհուրդն եմ տալիս ձեզ։ Ինչքանով կհետևեք թե ոչ, դա հարցի մյուս կողմն է, բայց այստեղ կրկին վկայություն է սա այն բանի, որ Պողոս Առաքյալը փորձում է գործնական ավելի լուծումներ գտնել տարբեր խնդիրների, որովհետև Կորինթոսի համայնքում այս հարցն էր առաջանում, երբ որ ամուսնալուծվել է կամ ամուսինը կամ կինը մահացել է, պետք է երկրորդ անգամ ամուսնանալ, պետք չէ երկրորդ անգամ պետք է ամուսնանալ կամ ոչ, կամ եթե մարդը առհասարակ ամուսնացած չէ, ինչ է պետք է մտածի ամուսնության մասին, թե նվիրվի հավատքին եւ Աստծուն, թե ոչ։ Այսինքն այս տեսակ հարցեր, որոնք ըստ էության Կորինթոսի համայնքում տարբեր մեկնաբանությունների եւ տարընթերցումների առիթ են դարձել եւ հիմա Պողոս Առաքյալը փորձում է հնարավորինս այդ հարցերին գործնական լուծումներ տալ։ Իհարկե, եթե իդեալական տարբերակն եք ուզում, դա այն է, որ մարդը իրականում հրաժարվի աշխարհից, աշխարհիկ կյանքից, ամեն ինչից եւ հոգեվոր
եւ ֆիզիկական եւ հոգեվոր կուսությամբ ընծայվի նվիրվի Աստծուն։ Սա ամենաիդեալական տարբերակն է։ Բայց ոչ մեկ չի ասում, որ եթե դու այդ ճանապարհին չես, դու փրկություն չունես։ Որտեվ նորից եմ ընդգծում, ամեն մարդ չի, որին տրված է այս ճանապարհը։ Հետևաբար ենթադրություն կար, որ Պողոս Արաքյալը ամուսնացած է եղել եւ որովհետեւ ինչի ենք ենթադրում, որ Պողոս Արաքյալը ինքը ամուսնացած է եղել, քանի որ ինքը եղել է ռաբի, իսկ հրեական օրենքի համաձայն ռաբիները պարտադիր պետք է ամուսնացած լինեին։ Եվ ըստ այդ ենթադրության շարունակության Պողոս Արաքյալի կինը ժամանակից շուտ մահացել է եւ ինքը երկրորդ անգամ չի ամուսնացել եւ ապրել է այդպես սրբակենցաղ կյանքով կամ ամուրի։ Իսկ կարծիք կա նաեւ, որ Պողոս Արաքյալը ընդհանրապես ամուսնացած չի եղել։ Սակայն փաստը այն է, որ այս իր առաքելության շրջանին, իր քարոզչության շրջանին Պողոս Արաքյալը կին չի ունեցել։ Ինքը ապրել է կուսակրոն կյանքով։ Եվ ամբողջությամբ ինքը իր անձը նվիրել է ավետարանի քարոզչությանը եւ հոգեվոր կյանքին։ Ըստ էության Պողոս Արաքյալի միտքը այն է, որ ինքը հստակ չի արգելքներ դնում, որ չէ մի ամուսնացեք։ Ինչ էլ որ կանեք, լավ է որ այսպես ապրեք, ասում է ինձ նման լինեք, այսինքն ապրեք չամ առանց կնոջ կամ առանց ամուսնության, բայց հստակ չափանիշ չի դնում, որ չէ իրավունք չունեք ամուսնանալու եւ վերջ։ Պարզապես Պողոս Արաքյալը ասում է, որ ինչ էլ որ անեք, նկատի ունեցեք, որ լինելու է երկրորդ գալուստը, եւ դուք բոլորդ կանգնելու եք Աստծո առաջ։ Սրա մասին առաջին հերթին մտածեք, եւ ինչ էլ որ կանեք, ամեն ինչից առաջ մտածեք հենց սրա մասին, որ հետո կանգնեք Աստծո դատաստանի առաջ, դուք կարողանաք Աստծուն պատասխան տալ։ Որովհետեւ այս դեպքում եւ ամուսնությունը, եւ ընկերային հարաբերությունները, եւ որևէ նախաձեռնում, որ մարդը կունենա իր կյանքի ընթացքում, պտղաբեր կլինի։ Եթե միշտ մարդը առաջնորդվի այդ գաղափարով, որ այս ինչ բանը, որ ես անում եմ, ես կանգնելու եմ Աստծո առաջ եւ արդյոք ես պատրաստ եմ պատասխանատվություն վերցնելու իմ արարքների կամ իմ որոշումների համար։ Իսկ ամուսնացած զույգերին ոչ թե ես, այլ Տերն է պատվիրում, ոչ մի կին ամուսնուց թող չբաժանվի։ Խոսքը ամուսնացած մարդկանց մասին է։ Իսկ եթե բաժանվի, թող առանց ամուսնու մնա կամ դարձյալ իր ամուսնու հետ հաշտվի եւ ամուսինն իր կնոջը չթողնի, բայց մյուսներին ես եմ պատվիրում, ոչ թե Տերը։ Եթե որևէ եղբայր անհավատ կին ունի եւ իրեն հաճելի է ապրել նրա հետ, ապա իր կնոջը թող չթողնի։ Եվ եթե հավատացյալ որևէ կին անհավատ ամուսին ունի եւ ինքն ուզում է ապրել նրա հետ, ապա իր ամուսնուն թող չթողնի, որովհետեւ անհավատ ամուսինը սրբագործվում է իր կնոջ միջոցով եւ անհավատ կինը սրբագործվում է իր ամուսնու միջոցով։ Այսպես էլ ձեր որդիները Այլապես ձեր որդիները պիղծ կլինեին, մինչդեռ հիմա սուրբ են, իսկ եթե անհավատն ուզում է բաժանվել, թող բաժանվի, նման դեպքում հավատացյալ եղբոր կամ քրոջ վրա որևէ հարկադրանք չկա, որովհետև Աստված մեզ կանչեց խաղաղությամբ ապրելու, ինչ գիտես դու, ով կին, թե ամուսնուդ փրկելու ես կամ ինչ գիտես դու, ով ամուսին, թե կնոջդ փրկելու ես, միայն թե յուրաքանչյուր ոք թող ապրի Տիրոջից իրեն բաժին ընկած վիճակի մեջ, այնպես ինչպես Աստված կանչեց իրեն, այսպես պատվիրում են բոլոր եկեղեցիներին։ Հստակ է կրկին Պողոս Արաքյալի միտքը եւ ընդգծումը։ Այստեղ Պողոս Արաքյալը այս հատվածում 3 այսպես տարբեր խումբ է առանձնացնում ամուրիների եւ չամուսնացածները, որոնց որ խրատում է, որ լավ է որ չամուսնանաք եւ հոգեվոր կյանքով ապրեք, բայց էլի մարդը այստեղ էլ ազատ է եւ եթե հանկարծ այսինքն ոչ մի բան չի պարտադրվում մարդուն, ընդհանրեն ասում է որ լավ է, որ այդպես շարունակեք ձեր կյանքը։ Երկրորդ խումբը ամուսնացածներին է իր խոսքը ուղղում Պողոս Արաքյալը, ասելով որ չբաժանվեք, որովհետև այդ բաժանությունն էլ ենթադրում է նաև հետագայում, հնարավոր է չէ, մարդու կյանքում անառակությունը, պղծությունը տեղ գտնի, իսկ ամուսնությունը, ընտանեկան անդորը, ընտանեկան կյանքը մարդուն փրկում է նաև այդ գայթակղությունից։ Եվ մյուս խումբը այն քրիստոնյաներն էին, տղամարդիկ կամ կանայք, ովքեր որ ամուսնացած էին հեթանոսների հետ։ Հիմա այստեղ հարց է առաջանում, հավատացյալը հեթանոսի հետ ապրի թե չապրի։
Եվ Պողոս Արաքյալը կրկին շատ գործնական խորհուրդ է տալիս, որ եթե դու կարող ես խաղաղությամբ ապրելու, ինչու ոչ, գուցե դու կարողանաս նաև պատճառ լինես, որ քո հեթանոս կինը կամ ամուսինը դարձի գա ապաշխարի եւ սրբագործվի։ Այսինքն այս հնարավորությունը տրված է, բայց եթե տեսնում եք, որ չեք կարող եւ որևէ կերպ չի ստացվում, այս դեպքում բնականաբար կարող եք բաժանվել։ Տեսեք, այսօր այս հարցը մեր կյանքում էլի մի տեսակ դրված է եւ շատ հաճախ մարդիկ փորձում են ընտանիք կազմել, դիմում են մեզ, երբ որ ամուսինը մի հավատքի է, կինը մյուս հավատքի է, նույնիսկ քրիստոնեական այսպես ուղղությունների մեջ, եթե կարելի այդպես ասենք, աղանդների մեջ նկատի ունեմ, մեկը առաքելական եկեղեցու հետևորդ է, մյուսը որևէ աղանդի հետևորդ է եւ պայմանավորվում են, որ ապրեն համերաշխ, մեկը մյուսին չի պարտադրի որևէ հարցում, ամեն մեկը թող իր հավատքին, իր համոզումներին մնա եւ այլն եւ այլն։ Բազմաթիվ այսպիսի օրինակներ ենք տեսել, որ մարդիկ նման համաձայնության գալով ամուսնանում են։ Անկեղծորեն ի սկզբանե սին հույսեր փայփայելով, որ իրենց մոտ ամեն ինչ լավ կլինի։ Մեծ մասամբ խնդիր է առաջանում հետագայում։ Սկզբում այդպես որոշում են, բայց հետո խնդիր է առաջանում։ Իրենց այսպես դրդմամբ, որ օրինակ ասենք, եթե կապ չունի կինն է թե տղամարդն է, դու ինչ ամուսին ես, դու ինչ կին ես, դու ինչ տղամարդ ես, որ դու քո կնոջը չես կարողանում բերել մեզ մոտ։ Ուրեմն ինքը քեզ հնազանդ չի կամ ինքը քեզ հավատա։ Եվ այլն։ Նման մանիպուլյացիոն լիքը գործիքներ օգտագործում են եւ ընտանիքի մեջ կռիվ են գցում եւ ի վերջո գործը հասնում է բաժանության կամ կողմերից մեկը սկսում է արդեն տեղի տալ եւ գնալ հարել այդ ինչ աղանդին, որին ի սկզբանե ինքը սկզբունքորեն դեմ էր։ Այսինքն թվում է թե հավատք է, էլի։ Այսօր աշխարհիկ ընկալումով այդպես է։ Դե ինքը սրան է հավատում, ես սրան ինչ կապ ունի։ Մարդս մարդ լինի, մենք իրար հետ լեզու ենք գտե եւ այլն եւ այլն։ Լավ է հնչում, այսօրվա ժամանակակից ընկալումներով, եթե նայելու լինենք, ված չի հնչում։ Բնականաբար յուրաքանչյուր մարդ ազատ է, յուրաքանչյուր մարդ կարող է իր ընկալումները եւ հոգեվոր պատկերացումները ունենալ, բայց ընտանեկան հարկում արդեն սա խնդիր է առաջացնում։ Ինչքան էլ որ մենք չուզենանք դա լինի, ի վերջո դա խնդիր է առաջացնում։ Դրա համար տարբեր կրոնների կամ տարբեր հավատքին պատկանող մարդկանց միության մեջ պետք է որ հաշվի առնել, որ կարող են նման խնդիրներ առաջանալ։ Իրեք այսօր էլ մեր կյանքում խառնամուսնությունները հոգևոր առումով եւ նաեւ բարի ուղի իմաստով միշտ էլ խնդիրներ են առաջացնում։ Բայց կարելի, ասենք, ես չեմ բացառում օրինակներ, երբ որ նման դեպքում, հա, ամուսինները գտնվեն այնքան խելամիտ, այնքան իմաստուն, որ կարողանան համերաշխ ապրել եւ երջանիկ լինել, ոչ միայն համերաշխ ապրել, այլ ընտանիք կազմել եւ երջանիկ լինել եւ այս դեպքում բնականաբար ոչ մեկ չի ասում, որ դա վատ է կամ անպայման թող բաժանվեն, ինչ է որ ամուսինից որևէ մեկը այլ կրոնի կամ այլ դավանանքի է պատկանում։ Երբ որ մենք կոնկրետ այստեղ բերված օրինակի նայելու լինենք, հեթանոսների փրկության հույսը քրիստոնյաներն էին։ Իսկ եթե քո կինը քրիստոնյա է կամ տղամարդը ամուսինը քրիստոնյա է, կողակցի փրկության հույսը, որտեղ հեթանոսները տեսնելով Աստծո ողորմությունը, Աստծո սերը, Աստծո լույսը, հնարավոր է որ դարձի կան, ապաշխարեն եւ դառնան քրիստոնյա։ Հենց սա է առաքելությունը քրիստոնյայի։ Թլպատված մեկը կանչվեց, թող չծածկի իր թլպատությունը, անթլպատ մեկը կանչվեց, թող չթլպատվի, որովհետև ոչ թլպատված, ոչ էլ անթլպատ լինելն է կարևոր, այլ Աստծո պատվիրանները պահելը, բայց յուրաքանչյուր ոք, ինչ վիճակի մեջ էլ որ կանչվեց, նույն վիճակի մեջ էլ թող մնա։ Կանչվեցիր, երբ ծառայիր, հոգ մի արա, իսկ եթե նաև կարող ես ազատ դառնալ, քեզ համար ավելի լավ, որովհետև ով իբրև ծառա կանչվեց Տիրոջով, Տիրոջ ազատն է, նույնպես եւ ով իբրև ազատ կանչվեց Քրիստոսի ծառան է։ Մեծ գնով գնվեցինք, մի դարձեք մարդկանց ծառաներ։ Եղբայրներ, յուրաքանչյուրն ինչ կոչումով որ կանչվեց, նույն վիճակի մեջ էլ թող մնա Աստծո առաջ։ Կարևոր հաստատում է Պողոս Արաքյալի կողմից այս հատվածում, որ ինչ որ ես, որտեղ որ ես, ինչ գործի որ ես, ինչով զբաղվում ես, ոչինչ պետք չի փոխել։ Կարևորը որտեղ որ կլինես,
ինչ կարգավիճակում որ կլինես, լինես ճշմարիտ քրիստոնյա։ Այս ամենակարևոր պայմանն է, որովհետև տեսեք, երբ որ մարդիկ ասում են, որ այս ինչ միջավայրում կամ այնինչ իրավիճակում ինձ համար դժվար է լինել քրիստոնյա, միջավայրս փոխեմ կամ չգիտեմ, հանգամանքները փոխեմ, թեկուզ եւ աշխատանքս փոխեմ, ինչա որ ես լինեմ ավելի լավ քրիստոնյա, այստեղ միշտ էլ խնդիր է, իրականում որքանով կարող ես դու հաջողել այդ նոր միջավայրում, որտեղ դու չգիտես այդ նոր միջավայրում ինչ մարտահրավերներ եւ ինչ խնդիրներ կան։ Մի տեսակ, իրեք ես շատ հաճախ մարդկանց նման դեպքում ասում եմ, խնդիրները տեստեղ լուծի, այս միջավայրում, որտեղ որ դու խնդիրներ լուծի, հետո այդ նոր փոխի, որտեղ միևնույն է դու այդ խնդիրները հետո տանելու ես այնտեղ, որտեղ դու ուզում ես լինել։ Եվ եթե դու այստեղ չես կարողանում քո խնդիրները լուծել, այնտեղ էլ չես կարողանա։ Այդ խաբկանք է, այդ ինքնախաբեություն է։ Քրիստոնյա լինելու համար հատուկ տեղ, ժամանակ, վայր գոյություն չունի։ Ուղղակի պիտի լինել։ Հետևաբար մեր խնդիրը ոչ թե մեր միջավայրը փոխելն է, մեր խնդիրը մեր անձը, մեր կյանքը վերափոխելն է, պայծառակերպվելն է, ինչի օրինակը տվեց մեզ Քրիստոս։ Գիտեք, թլպատված ես, թլպատված ես, գիտեք, այս հարցերը վաղ քրիստոնեական համայնքներում, այս հրեական միջավայրում շահարկվում էր։ Եթե դու թլպատված չես, դու չես կարող լինել քրիստոնյա, դու չես ընդունում օրենքը եւ այլն եւ այլն։ Այն որ թլպատվածը քննադատում է չթլպատվածին եւ հակառակը։ Պողոս Արաքյալը հենց սա է ասում, որ այդ պարակտումները ոչինչ ձեզ չեն տալու ձեր կյանքի, հոգևոր կյանքի ընթացքում անպտուղ պարակտումներ են եւ անպտուղ պայքար է։ Ով ինչպիսին կա, ծառայես, ազատ ես, շատ հետաքրքիր համադրություն է անում Պողոս Արաքյալը։ Եթե դու ծառայես, լինես ազատ, շատ ավելի լավ։ Այստեղ Պողոս Արաքյալը հետաքրքիր համեմատություն է անում, ասելով, որ եթե դու նույնիսկ ծառայես, Քրիստոսով դու ազատ ես։ Եվ եթե դու ազատ ես, նկատի ունի ստրուկ չես, Քրիստոսի ծառան ես։ Առհասարակ հին աշխարհում ստրուկները ինչ էին անում, այսպեսի մի ավանդույթ կար, որ ստրուկը կամ ծառան կարող էր գումար հավաքել քիչ-քիչ, որտեվ գիտեք, որ մեծ գումարներ կամ մեծ այսպես վարձատրություններ չունեին, բայց երբ որ ստացվում էր այնպես, որ հավաքում էր բավականաչափ գումար իր ծառայության գինը վճարելու եւ ազատ լինելու, իր տիրոջ հետ գնում էր տաճար, հեթանոսական տաճար բնականաբար, եւ այդ գումարը գցում էր տաճարի գանձանակի մեջ։ Մի տեսակ ասելով, որ ես այլևս քո ծառան չեմ եւ Աստծո ծառան եմ։ Այս ավանդույթը հեթանոսական Պողոս Արաքյալը շատ լավ գիտեր եւ ինքը հենց սրան է հղումանում, որ դուք Քրիստոսով կապ չունի, դուք ինչ ռասայի եք պատկանում, ինչ ազգի, ծառայեք թե ազատ եք, Քրիստոսով գտեք ձեր ազատությունը։ Իսկ այդ ազատությունը ամենամեծ պարգևն ու շնորհն է մեզ յուրաքանչյուրից։ Այդ ազատության համար անհրաժեշտ ու ամենակարևոր պայմանը պատասխանատվությունն է քո արարքների, քո որոշումների, քո քայլերի համար։ Ես ելի եմ ասել եւ շատ հաճախ առիթ եմ ունենում ընդգծելու ու հատկապես կարևորելու այդ հանգամանքը։ Քրիստոնեությունը ընտրություն չի լավի ու վատի միջև։ Քրիստոնեությունը ընտրություն է լավի, վատի եւ ավելի լավի։ Այդ ավելի լավը մեր կյանքը հենց մեր կյանքի այն ճանապարհն է, որը մեզ տանում է դեպի Աստված։ Որտեղ դու իրականում իրավիճակի տերն ես, որտեղ դու պատասխանատվություն ես ստացում, այս ազատության մասին, այն ազատության, որ դու ազատ ես բարի գործելու, ոչ թե ազատ ես ինչ ուզեմ անեմ սկզբունքով, այլ ազատ ես բարիք գործելու, ազատ ես մարդ լինելու, առաքինությամբ ապրելու, բարեպաշտությամբ ապրելու, այս ազատության մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է կույսերից, ապա Տիրոջից հրաման չունեմ, բայց ես որպես Տիրոջից ողորմություն գտած մեկը, որին կարելի է վստահել, այս խրատն եմ տալիս, կարծում եմ, որ նրանց վիճակը լավագույնն է, բայց ներկա վտանգի պատճառով ավելի լավ է, որ մարդ մնա այնպես, ինչպես որ է, կապված ես կնոջ հետ, մի փորձիր բաժանվել, կապված չես կնոջ հետ, կին մի փնտրիր, եթե ամուսնանաս, մեղք գործած չես լինի, եւ եթե կույսն ամուսնանա, մեղք գործած չի լինի,
Բայց այդպիսիները մարմնական նեղություն են ունենալու, որոնցից կուզենայի զերծ պահել ձեզ։ Բայց այս եմ ասում, եղբայրներ, թե ժամանակն արդեն կարճացել է, այսուհետև նրանք, ովքեր կին ունեն, թող ապրեն այնպես, իբր չունեն։ Նրանք, ովքեր սուգ են անում, թող ապրեն այնպես, իբր չեն սգում։ Նրանք, ովքեր ուրախանում են, թող ապրեն այնպես, իբրև չեն ուրախանում։ Նրանք, ովքեր գնում են, թող ապրեն այնպես, իբր գնացի տերը չեն։ Նրանք, ովքեր որ օգտվում են աշխարհից, թող ապրեն այնպես, իբր չեն վայելում, որովհետև այս աշխարհի վայելչությունն անցնելու վրա է։ Ուստի ուզում եմ, որ դուք հոգսերից զերծ լինեք, որովհետև ով կին չունի, հոգում է Տիրոջ գործերի մասին, թե ինչպես հաճելի լինի Տիրոջը։ Իսկ ով կին ունի, հոգում է աշխարհիկ գործերի մասին, թե ինչպես հաճելի լինի իր կնոջը։ Նույնպես եւ իրարից տարբերվում են ամուսնացած կինը եւ կույսը, որովհետև կույսը հոգում է Տիրոջ գործերի մասին, որպեսզի սուրբ լինի մարմնով եւ հոգով, իսկ ամուսնացած կինը հոգում է աշխարհիկ գործերի մասին, թե ինչպես հաճելի լինի իր ամուսնուն։ Սա ձեր օգուտի համար եմ ասում, ոչ թե ձեզ վրա ճնշում եմ գործադրում, այլ ուզում եմ, որ պարկեշտությամբ ու անզբաղ մտքով ծառայեք Տիրոջը։ Իսկ եթե մեկն իր կույսի համար ամոթ համարի, որ նա հաստատուն տարիքի հասած լինելով այդպես մնա, թող անի այն, ինչ ցանկանում է, մեղք գործած չի լինի։ Բայց ով ներքին համոզում ունի եւ վտանգ չկա իր համար, այլ կարող է իշխել իր կամքի վրա եւ ներքնապես որոշել է պահել իր կուսությունը, ճիշտ է անում։ Նա, որ ամուսնացնում է իր կույսին, լավ է անում, առավել եւս լավ է անում չամուսնացողը։ Կինը կապված էր ամուսնուն այնքան ժամանակ, քանի դեռ ամուսինը կենդանի, իսկ երբ ամուսինը մեռնի, ազատ է ամուսնանալու ում հետ որ ուզենա, միայն թե Տիրոջով, բայց առավել երանելի կլինի, եթե իմ խրատին հետևելով մնա այնպես, ինչպես որ է, ես այնպես եմ կարծում, որ իր մեջ էլ Աստծո հոգին կա։ Կրկին կարծեք, թե նույն միտքն է, որ Պողոս Առաքյալը կրկնում է, նախ կուսության հետ կապված տարբեր կարծիքներ կային։ Առաջինը, այստեղ կարծեք, թե Պողոս Առաքյալի խոսքը ուղղված է կույսերի ծնողներին, որտեղ հին աշխարհում այսօր էլ ինչ-որ առումով գուցեև կա այդ մտայնությունը, բայց երբ որ կինը հասնում է մի տարիքի եւ ամուսնացած չէ, ծնողները մտածում են, թե անարգություն է դա եւ երբեմն ստիպում էին, թեկուզ եւ անպատրաստ կամ առանց սիրո կամ առանց աղջկա ցանկության ամուսնացնում են միայն թե նրա համար, որ իրենց աղջիկը տանը, այսպես այսօրվա լեզվով ասած, տանը չմնա։ Այսինքն սա նաև ինչ-որ առումով պատվի հարց էր, որը այն ժամանակ կար եւ այսօր իհարկե մի քիչ այդպես չի, զորով որևէ մեկին չեն ամուսնացնում, բայց ելի այդ մտայնությունը կա։ Մյուս մոտեցում այն է, որ եթե ամուսնացած ենք եւ ապրում ենք հոգեվոր կյանքով, այստեղ էլ վտանգ չկա, որ մենք կարող ենք ընկնել անպայման գայթակղությունների գիրկը եւ կամ ամուսնացած ես, ուրեմն քեզ համար երկնքի արքայության ճանապարհը ավելի սահմանափակ է կամ Աստծո օրհնությունները քեզ համար ավելի սահմանափակ են։ Նորից Պողոս Առաքյալը այս շատ հստակ ու գործնական այդ մոտեցումն է դրսևորում եւ հարցին այդ մոտեցումն է իր այդ մոտեցումն է ձևակերպում, որ ինչ իրավիճակում որ եք, այդ իրավիճակի մեջ փորձեք գտնել Աստծուն։ Ժամանակ մենք քիչ ունենք։ Եվ հերթականությամբ թվարկում է, որ չէ, ասում է, եթե մի բան գնում եք, այնպես վերաբերեք, որ գնացը ձեզ չի պատկանում։ Եթե սգում եք, այնպես ապրեք, իբրև թե չեք սգում։ Այսինքն խոսքը աշխարհիկ կյանքի մասին է։ Աշխարհիկ սուքի, աշխարհիկ ուրախության, աշխարհիկ վայելքների, վատ չի որ այսինքն ուզենք թե չուզենք մարդը այդ ամեն ինչի միջով անցնելու է եւ սգալու է եւ ուրախանալու է։ Այսօր եթե մարդը նույնիսկ, հա, աշխատավարձ է ստանում, ուրախանում է։ Հա դա ասենք դա մարդու համար այսպես ցնծություն չի հոգեվոր, բայց ուրախանում է, հաճելի է։ Կամ եթե մարդը մի ցավ է զգում, բնականաբար այդ սուքը ապրում է։ Բայց խոսքը նրա մասին չի, որ դրանք չպիտի լինեն, բայց դրանք պիտի լինեն այնքանով, որքանով, որ մեզ չեն խանգարում Աստծուն տեսնելու այդ ամեն ինչից այն կողմ։ Այս է Պողոս Առաքյալը մեզ ընդհանրեն ուզում սովորեցնել։ Որտեղ այն ինչ որ կա այս աշխարհում, դրանք ժամանակավոր են, դրանք անցողիկ են։ Եվ կրկին Պողոս Առաքյալը մեր ուշադրությունը կենտրոնացնում է հավիտենական արժեքների եւ երկնքի արքայության վրա։ Պողոս Առաքյալը այստեղ 3 կարևոր շեշտադրում ունի։
կարևորը, անկախ նրանից դու ինչ իրավիճակում կլինես, ամուսնացած թե չամուսնացած, ամենակարևորը ինքնատիրապետումն է, որը յուրաքանչյուր մարդուց պահանջվում է միանշանակորեն եւ ամուսնացածից եւ չամուսնացածից, որտեվ կարևոր է, որ մարդը զսպում է իր ցանկությունները, իսկ մարդու ցանկությունները մենակ գիրքը չի, ուտելն էլ, հարստությունը, սրանք էլ ցանկություններ են, կրքեր են, որոնք կարող են մեր կյանքում բորբոքվել եւ հետեւաբար շուշկալ կյանքը եւ չափավորությունը մեր կյանքում եւ ինքնատիրապետությունը, որոցից եւ ծնվում է ժուշկալություն ու չափավորությունը, յուրաքանչյուրիս կյանքում կարևոր է։ Մյուս կարևոր շեշտադրումը, որ չպետք է ընկնի մարդը անբնական ցանկությունների մեջ եւ որևէ իրավիճակում որ կլինես, պետք է անել մաքսիմալը, ինչ քո ուժերից պահանջվում է եւ ինչ քո ուժերի սահմաններում է, արա ամեն ինչ, որպեսզի դու չընկնես անբնական այդ ցանկությունների ստրուկ դառնաս, որտեվ այդտեղից վերադարձը շատ ավելի դժվար է եւ այդ ճանապարհը շատ ավելի կործանարար է։ Եվ մյուս կարևոր շեշտադրումը, որ Պողոս Առաքյալը անում է, ինչը կարծում եմ ամենաէականն է, հավատքը պետք չի դարձնել տառապանքի առարկա կամ տառապանքի միջոց, ինչը որ շատ հաճախ մենք անում ենք։ Քրիստոնեությունը նրա համար չի, որ կյանքը քո մեջ Աստված սպանի, Աստված դա չի ցանկանում։ Երբ որ Աստված մեզ ասում է, այսպես մի ապրիր, մեղք մի գործիր, շնություն մի արա, մի ստիր եւ այլն, բոլոր այդ արգելն նրա համար չի, որ Աստված ուզում է մեր մեջ կյանքը սպանի, մենք ուզում ենք ապրենք մեր կյանքը, լիարժեք վայելենք, Աստված էլ մեր մեջ կյանքը սպանում է։ Քրիստոնեությունը նրա համար չի, որ մեր մեջ կյանքը մեռնի, ընդհակառակը, քրիստոնեությունը նրա համար է, որ մենք կյանքը ապրենք լիարժեք։ Որտեղ բոլորս էլ գոնե տեսականորեն շատ լավ գիտենք, որ մեղավոր կյանքով ապրելը եւ մեղքին ծառա դառնալը, ստրուկ դառնալը մեզ զրկում է ազատությունից եւ զրկում է լիարժեք կյանք ապրելուց։ Եվ հավատքը երբեք պետք չի դարձնել առարկա մեր տառապանքների համար։ Այ ես հավատացյալ եմ, ես պիտի տառապեմ, ով ասեց։ Ով ասեց, որ քրիստոնյա լինելը տառապանք է, ով ասեց, որ քրիստոնյա լինելը դա ինչ-որ այսպես ցավ է, զրկանք է, որ պիտի մենք, չգիտեմ, տանջվենք, այլայլված դեմքով, ընդհակառակը քրիստոնյան այն մարդն է, որ պիտի լինի ուրախ, բայց այդ հոգևոր ուրախությունը պիտի ճառագի մարդու դեմքից, մարդու աչքերից, մարդու գործերից։ Այսինքն, երբ որ դու ասում ես, գիտեք, մարդը ասում է, եթե մարդը գնում է այս ճանապարհով, որ ուզում եմ ամուսնանալ, բայց ես հանուն Քրիստոսի պիտի զսպեմ իմ ցանկությունները եւ այլն, եւ ինքը դա ներկայացնի որպես հավատք, ու հետո այդ կրքի մեջ դա վառվի։ Այդ չեղավ հավատք, այդ մարդը երբեք չի կար, որտեվ կգա մի, որտեվ այդ դեպքում մենք ինչ ենք անում, մենք անում ենք դիմացինի համար, որ դիմացին ցույց տան, որ մենք հավատացյալ ենք։ Իսկ Աստված ուզում է, որ մենք մեր համար, այդ մեր ներսում ունենանք այդ հավատքը, ու դա մեզ է պետք, ոչ թե դիմացինի ցույց տալու համար է։ Այդ հավատքը մերն է։ Եվ դա կոնկրետ պետք է իմ եւ Աստծո հարաբերության համար, ոչ թե ինչ որ մեկին դա ցուցադրելու համար։ Առհասարակ եւ մյուս կարևոր բանը ես որ կուզեմ ընդգծել ու սխալ ընկալման առիթ չդառնա իմ այստեղ ներկայացված խոսքից։ Նայեք, երբ որ մենք Պողոս Առաքյալը ասում է, որ ամուսնացիր, որ անառակության գիրկը չընկնես, կամ այդ մեղքի մեջ չընկնես, հանկարծ թող չլինի կարծիք կամ տպավորություն, որ ընտանիքը, ամուսնությունը մեզ անառակությունից փրկելու համար է։ Ոչ, ընտանիքը շատ ավելի կարևոր առաքելություն ունի մեր կյանքում, դա պարզապես մեզ անառակ կյանքով ապրելուց փրկելու համար չէ։ Խնդիրն այն է, որ ընտանիքը այն միջավայրն է, որտեղ որ միշտ ներկա է Աստված։ Այո, ընտանիքը երկուսի միությունն է, բայց ընտանիքում այդ երկուսի միջև կա նաև երրորդը, որ է Աստված։ Եթե երկու բևեռները միշտ, հանդիպում են իրար ներդաշնակություն են ստեղծում, այնտեղ միշտ ներկա է Աստված, բնության մեջ այդպես է, մարդկային հարաբերությունների մեջ այդպես է, ամենուր, ընտանիքում այդպես է, ընտանիքը այն միջավայրն է, որտեղ փառաբանվում է Աստված, ընտանիքը այն միջավայրն է, որտեղ ծնվում են քրիստոնյաներ, որտեղ Աստծո ժողովուրդն է,
կրթվում ու դաստիարակվում։ Իհարկե ընտանիքը շատ ավելի կարևոր առաքելություն ունի։ Ոչ թե որ արեք ամուսնանանք, որ ինչա մենք մեղքի մեջ չընկնենք, այսպես մեր մարմնական ցանկությունները բավարարենք, որ անարակությամբ չապրենք։ Այդ չեղավ ընտանիք։ Այդպիսի ընտանիք չի կարող գոյատևել երկար։ Եվ ընտանիքի նպատակը դա չի։ Ուստի նորից Պողոս Արաքյալի շեշտադրումը հիշեցնելով, որ ինչ էլ որ կանեք, ընտանիք կկազմեք, սրբության ճանապարհը կբռնեք եւ կորոշեք հրաժարվել աշխարհից եւ այլն, մի մոռացեք, որ երկրորդ գալուստը մոտ է։ Այսօր շատեր ասում են, բայ երբ է դա լինելու։ Այդ հարցի պատասխանը բնականաբար ոչ մեկ չգիտի։ Բայց երկրորդ գալստյան օրը վերապրել մենք կարող ենք ամեն վայրկյան, ամեն օր։ Մենք ամեն օր կարող ենք կանգնել Աստծո դատաստանի առաջ, մեր դատաստանի առաջ, ինքներս մեզ քննելով։ Մենք ամեն վայրկյան կարող ենք, ոչ թե կարող ենք, մենք հանդիպում ենք Աստծուն։ Այդ սերն է, որ մեզ անընդհատ բերում կանգնեցնում է Աստծո աստվածային սիրո, Աստծո ողորմության առաջ։ Եթե մենք կարողանում ենք այդ լեզուն գտնել, իսկ այդ լեզուն Աստծո հետ խոսելու սերն է։ Եվ ամեն անգամ Աստծո առաջ կանգնելիս դատաստան է տեղի ունենում, չէ, յուրաքանչյուրիս հետ։ Մենք կարող ենք այդ Աստծո հետ հանդիպումը ամեն, ոչ թե կարող ենք, այլ պետք է ամեն վայրկյան մեր կյանքում վերապրենք։ Սովորաբար հոգևոր մեր կյանքի ընթացքում մյուս կարևոր հանգամանքը պատասխանատվությունն է։ Դու ամուսնացած կլինես, էլի ենթադրում է պատասխանատվություն։ Ընտանիքը, չէ, ընտանեկան հարաբերությունները միշտ ենթադրում են պատասխանատվություն։ Ամուսնացած չես լինի, առավել եւս ենթադրում է պատասխանատվություն։ Հետևաբար ինչ ճանապարհ էլ որ կընտրես կամ ինչ ճանապարհով որ կգնաս, ամենակարևոր պայմանը այդ պատասխանատվությունն է, որից ծնվում է ազատություն։ Եթե մարդը այդ պատասխանատվության մեջ հավատարիմ, այդ պատասխանատվության մեջ կարողանում է ինքը իրեն վերագտնել։ Ուստի կարևոր չի մենք ամեն մեկս մեր կյանքում որտեղ կլինենք, ինչով կզբաղվենք, ինչ կարգավիճակում կլինենք, բոլորիս համար Աստված նույնն է, մենք էլ Աստծո համար նույնն ենք, ոչ մի տարբերություն։ Աստված չի նայում մենք ինչով ենք զբաղված, ինչ ենք անում։ Աստված նայում է մեր սրտին, Աստված նայում է մեր հայացքին, որը ուղղված է կամ դեպի երկինք, կամ ուղղված է դեպի այս աշխարհը։ Նայած թե մենք այդ պահին ինչ իրավիճակում կլինենք եւ նայած թե մենք ինչ որոշում կկայացնենք, բայց առհասարակ քրիստոնեությունը այդ քրիստոնյա հավատքի մեջ կա միստիցիզմ, բայց այդ միստիցիզմը պետք չի դարձնել օրենք եւ փորձել այդ օրենքի ձեռը կրակն ընկնել։ Կամ քրիստոնեական օրենքները նրա համար չեն, որ մենք հստակ կաղապարված փորձենք ինչ-որ ելքեր գտնենք տարբեր իրավիճակներից։ Դրանք նրա համար են, որ մեզ օգնեն, որքանով մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, որքանով մենք կարողանում ենք Աստծուն տեսնել մեր կյանքում։ Ու երբևէ չպիտի մոռանանք, որ Պողոս Արաքյալի հստակ ցուցումը եւ առաքելությունը յուրաքանչյուրիս առաջ, որ մեզ ցույց է տալիս մեր առաքելությունը, այն է, որ մի մոռացեք, ձեր աչքի առաջ միշտ ունեցեք երկրորդ գալստյան պատկերը։